Ողջույն սիրելի հեռուստադիտող։ Քանի որ այսօր Մաշան որոշել է գնալ անասնաբուժական կլինիկա, ես ցանկացա նույնպես կատարել կենթանիներին վերաբերող աշխատանք եւ այժմ գտնվում եմ ձիարշավորանում։ Այսօր մենք կփորձենք աշխատել ձիերի հետ։ Դե, քանի որ կենթանաբանական այգում իմ գործունեությունից բավականին դուր եկա, ես որոշեցի անդրադառնալ նմանատիպ ոլորտի, այո, ես Ամիր Ավետ բժշկական կենտրոնում եմ, որտեղ կծանոթանամ կենթանիների հետ կապված խնամքի, բուժմանը եւ վարժման կանոնների։ Գնացինք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Հայկն եմ։ Ես էլ Անիկն եմ։ Շատ հաճելի է։ Այսօր ես որոշել եմ ձեր մոտ անցկացնեմ իմ աշխատանքային օրը։ Լինեմ, չգիտեմ, ոնց է կոչվում այդ մասնագիտությունը, ձիերին պահողները։ Ձիապան է կոչվում։ Ձիապան, հա։ Լինեմ մեկ օրով ձիապան, հասկանանք ձիերին ոնց են պահում ճիշտ, իրենց խնամքը ոնց է իրականացվում։ Ու մի քանի խորհուրդ համ դուք տաք համ հեռուստատեսողին։ Բարև ձեզ, բժիշկատոր։ Ես Մաշան եմ, եկել եմ, որ արդեն մանրամասն ցույց տաք, բացատրեք, այստեղ ինչ է կատարվելու, ինչ է կանում, ինչով է զբաղվում։ Կպատմեք, չէ՞։ Շատ սիրով, այո, համեցեք։ Շնորհակալ եմ։ Որ մտնում ես ձի մոտ, միշտ աշխատում ես, որ ձին դեմքով քեզ լինի։ Հա, հետև իրա հետևում չեն կանում։ Հա, հետևից իրանք միշտ վտանգ են զգում, էլի։ Դրա համար դուռը բացելուց հետո միշտ ձին կանչում ես իր անունով, ինքը թեքվում է։ Հա, ճիշտ է, բոլոր ձիերը անուններ ունեն, չէ՞։ Հա, այս խանդուխն է, մեր ամենախելոք ձին է։ Իրան կանչում է, ինքը թեքվում է դեմքով դեպի քեզ, նոր դու ռիսկով մոտիկանում ես իրան։ Հանդու, այն առանց վախենալու, որտեղ իրանք շատ ուժեղ զգում են։ Համեցեք։ Բարև ձեզ։ Ծանոթացեք մեր քարտուղարը, որ պատասխանում է հաշվողանգերին եւ գրանցումներով ես կարող։ Այսինքն, սա ձեր ընդունարանն է։ Սա մեր ընդունարանն է, այո, այստեղ կենթանին գալիս է սկզբից հետազոտվում է, նաեւ ունենք գրումերի սեղան, որտեղ կենթանին նաեւ վարձահատման համար արտոպիստիկ սեղանը պատրաստված է։ Բերել կենթանում, պահել, այսինքն եթե օրինակ տեր կենթանու երկրից գնացել է, կարող է այստեղ մնալ կենթանին, այո։ Այո, մենք ունենք ժամանակավոր կացարանը, կարելի է ասել, ես կամ Գույրանոց են ասում շատերը, բերում են կենթանին, հիմա այդ որ հաճում է, ինքը այստեղ մնացել է, որտեղ տերը գնացել է արտասահման, մի քանի օրով կենթանին վերել են թողել են այստեղ, նա մեծ կենթանի, ամեն մարդու հետ չի հարմարվում, եւ այն հիվանդները, որոնք ծանոթ են իր բժշկի հետ, ավելի լավ են ճանաչում եւ հարմարվում են։ Այ հիմա սկսվում է իսկական աշխատանքը։ Այ հիմա պետք է սովորենք ձիերին իսկական ձևով խնամել, արդեն սկսում ենք իր ուտելիքից ու իր չեմացից։ Օպա, մի վախեցի Բիզոն ջան։ Ինչ անում ենք, քո համար ենք անում։ Չմտածես սաղլավալնելու։ Ուր է տանում մեզ այս դուրը։ Այս դուրը մեզ բերում է Թարուշ տարած։ Այո, այստեղ շնիկներ են։ Այս դեպի վրա մեր վիրահատարանն է։ Մտնենք մի անգամից վիրահատարանը, որտեղ կենթանիները գալիս են վիրահատության համար։ Հասկացա։ Այստեղ վիրահատական սեղանն է։ Հատուկ սեղանները իրենք իջեցնողի բարձացումը տարբեր դիրքերի իրանք հետո ցույց կտամ ոնց այն աշխատում, որպեսզի հարմարվի կենթանում վիրատության ժամանակ տեղաշարժում չլինի, ինքը ֆիքսում է սեղանին եւ սեղանը արդեն որ դիրքը վիրատողին հարմար է, այդ դիրքը արդեն ընդունում է դիրքը։ Բա այսպես դժվարությունների մեջով ենք անցնում, որ ձեզ ցույց տանք, որ աշխատող մարդու համար միշտ էլ գործ կա, չասեք էլ գործ չկա։ Դենաս Մաշան էլ է շներին սենց լավ պահում։ Այստեղ ենք թափում։ Հա, հա, թափ։ Սենց մի անգամից է շուրտանք։ Հա, դատարկի կաշկան կբերես։
Վերադառնում սիրտը, սա ավտոկլավ է, որտեղ մեր բոլոր ինստրումենտները ինչ որ վիրահատական ժամանակ պետք է օգտագործվի, ստերիլիզացվում են, այո, նոր կարող ենք անել վիրահատությունը։ Շատ կարևոր գործիք է վիրահատարանը։ Բայց կարելի է ասել, թե ամենակարևոր գործիքն է, որտեղ ստիլի պայմաններում է պարտադիր պետք վիրահատություններ անել։ Գնացինք հետ, գնանք շարունակենք, գնանք մեր ձիերի ոնց ենք խնամ։ Բարև ձեզ։ Տեսնենք մեր մոտ եկել։ Ուխ, ինչ լավն է։ Արի։ Ընտրեմ, ախպեր, սա ամեն մի ձիուն ես։ Այո, կերակրման պրոցեսը։ Ես թվում է, իրանց համար է սա ամենալավը։ Այս պատուհանից գցում ես իրա կերամանի մեջ այդպես։ Ահա։ Սյո, ապրես։ Իսկ իրանց դուք օրական քանի անգամ եք կերակրում։ Օրը 3 անգամ խոտեն ուտում։ Էլ ուրիշ ինչ-որ բան եք կարում։ 3 անգամ էլ հատիկավոր կեր, գարի, ավիոս, այդ ջուր, բանը դիպարտը։ Ջուրը հիմնական իրանց մոտ կա։ Հիմա պետք է իրան ճիճվաթափի դեղը տանք, ոնց է սովորացնենք, ոնց են տալիս ճիճվաթափի դեղը։ Ճիճվաթափի դեղերը նույնն են տալու ծակուկների համար, այսպես մասնագիտացված դեղեր են արել, հեղուկներ, որպեսզի հեշտ լինի իրանց խմծնելը։ Հաշի մենք արդեն շուտ ենք։ Շատ լավ։ Հաշրել ենք, այսպես գլուխը պետք է բարձրացնել։ Բարձրացնեմ ձերով։ Դուք կոգնեք, հա։ Այստեղ այսպես գլուխը բարձրացրեք, այդպես։ Հիմա պետք է պրոշը այսպես բարձրացնում ենք ատամի արանքից։ Սկզբից վերցնում ենք սա, սաները վերցնում։ Սաները դնենք ստեղ, փլավչը սաները կդնենք ստեղ։ Այ, սա հագցնում ես ձեռքիդ վրա, սա կոչվում է հաշապ։ Այս ամեն ինչը անում ենք պարապունքից առաջ։ Պարապունքից առաջ։ Մենք այսօր մարզվելու ենք։ Այսօր փորձենք, ասենք, մի քիչ զբաղվել ձիով, հա։ Հա, այս առաջ անգամ որտեղ պետք է։ Հիմա ձիուն պատրաստում ենք մարզման։ Դրա համար։ Այդ ինչ էր նշանակում։ Թխի տենց արեց։ Չէ, ինքը պրոստը հանգիստ է, ինքը։ Փրշում է։ Հա, ինքը փրշում։ Ինքը կենդանի արարած է, էլի, ինքը կարող է փրշտա, կարող է հազա, ասենք, բայց դա թե դու բդի դրան ուշադրություն չդարձրես։ Այ, մաքրելու պրոցեսը, մի հատ առաջ, մի հատ հետ, թեթև, շատ կոպիտ չես անում։ Ոխ, ինչ փուճուր է, ինչ լավ է։ Այս փուճուրները եկել են, իրանք արդեն լավացել են, օրինակ։ Իսկ ինչ ունեն, օրինակ այս շունիկը։ Այս շունիկը ոտքը կոտրել է։ Ոյ։ Ինքը դրսի շունիկ էր, դրսից կթել էին այս շունիկին, ոտքը կոտրած, մեքենայի տակ էր ընկել, ահագին խնդիրներ ուներ, մազաթափություն ուներ, լիքը ոչիններ ուներ, մաշկը հիվանդություն էր մաշկի վրա։ Օրինակ, իր վրա ինչքան ժամանակ է ծախսվել խնամքը ամբողջովին ապահովելու համար, որ ինքը լավացել է։ Ինքը մոտարապես 20 քանի օր է այստեղ գտնվում։ Ահա, արդեն։ Հա, ոտքը կոտրել էր, ոչ։ Տեր չունի։ Ոչ, տեր չունի, մենք հիմա իրան տեր ենք փնտրում, նա փողոցից է գտնվել, այստեղ ոտքը կոտրվել էր, ոտքը արդեն լավ է վիճակը։ Հա, լավ է։ Նա շատ լավ է։ Հա, շատ է ակտիվացել, մի քիչ արդեն չի լինում իրան ձեռքի մեջ բռնել, ինքը անդադ խաղալ է ուզում։ Հա, հա։ Հա, այսպես խաղել իրան։ Փաստորեն, դրսի շներին նույնպես, եթե տեսնում ենք, կամ ինչ-որ մեկը բերում է, ասում են, որ պետք է խնամել, դուք նույնպես զբաղվում եք խնամքով։ Այսինքն պարտադիր չի։ Այո, մեր համար դրսի թե ներսի կապ չունի, կենտրոնում, եթե պետք է օգնություն, դուք ծրագրավորել կենտրոնն կենտանիների շների կատուներին։ Թունավորում է իր մոտ։ Ուխ։ Դրա մոտ էներգիա չունի, հա։ Հա, թույլ է, շատ սա տաքսա ցեղատեսակն է, շատ սիրուն լավ, շատ լավ բնավորություն ունի այս մեր շունիկը։ Խելացիներ են։ Հա, խելացի են, բայց ձակուկները շատ անգամ այդպես տնից դուրս ա եկել, ինչ որ յուղոտ բաներ ա կերել, իրանք սիրում են ամենտեղ տաքսա, ինքը սիրում ամենտեղ քիթը մտցնել, եւ քթել ա իր համար ինչ որ ամպիտան բաներ կերել ա եւ ծանր հիվանդացել։ Հիմա սրսկում են կատարվելու, տեսնենք, հետաքրքիր է շատ։ Իսպես դուք։ Ես համ վախենում եմ, համ իսպես դուք չբարձր պահեք։ Աշխատում ենք այն դեղերը, որը հնարավոր է երակային տալ, բայց ցավ երակային տակ, որտեվ դեղորայք կան, որ շատ ցավոտ են, եթե միջում կանեք սրսկում, բռնեք, բռնեք, չփախնի ինքը, ինքը արդեն տրամադրվել է այսպես փախնելու, չի ուզում բուժվի։ Ցավ թվեք, ես գնամ իմ տուն, բայց ինքը իրան
այսօր չենք դուր իրատուն գնալ, առողջացնենք նոր ու բաթի։ Գնաց Կաթիլը, հա գնաց։ Այո, տեսա։ Կաթիլը գնաց։ Իրանց ոտքերը շատ փուճուր են եւ երակներն ուրիշ ձևի են, փուճուր են։ Եվ կատետերը որ մեջ նա, բանը, որ ոտքը ծալում է, բան չի գնում, կաթիլը չի գնում, դրանը հիմա այսպես որ թողնում եք, տեսեք կարելի։ Հա, չի գնում։ Հիմա ոտքը որ ուղիղ եմ պահում, կաթած։ Կաթած։ Ուրեմն դուրս է գալիս իր ոտքը։ Որ պետք է այսպես պահենք։ Ուղիղ պահենք, հա, ու նայում եք, այստեղ հետևում եք, որ ինքը կաթիլը գնում է։ Իրան մաքրելուց հետո սկսում ենք համբելու process-ը։ Ահա։ Սա սանձն է։ Սկսվի սանձը, նա։ Այս անցկացրեցինք։ Իրա բռնում ես այստեղից։ Հա։ Նա։ Որջը բաց։ Այո։ Էս պետք է անց։ Հետո էս ձեր, էս ձերքը դառնա։ Էս ձերքը բացված վիճակում։ Խառնվելը միտը։ Դնում ես դե, այդտեղ ինքը բացվում է, վերաս սա քաշում ես վերև։ Դուք գիտեք, որ շունիկները նույնպես ունեն խնամքի կարիք, իրենց վարսահար դարը, որոնց անվանում են գրումը։ Հիմա Մարիայի հետ միասին ամիրավետ կենտրոնում լողացնում ենք այս սիրունին։ Լողացնելուց հետո կչորացնենք արդեն ինքը ունի կտրվածք, չէ՞։ Տեսեք ինչ խելոքը։ Ես ինքս ուզում եմ արդեն իրեն բանանեմ, կարող եմ։ Հա, ժամս մի րոպե։ Սիրելի օպերատոր, կալիցին։ Էսպես։ Ահա։ Օ, քիզի փափուկ ես դու։ Դուք որպես մարզիչ ի՞նչ եք խորհուրդ տալիս, ընդհանրապես օգտակարած եւ քշելը չնե, որովհետեւ լսել եմ նաեւ բուժումը, հա, ինքը ինչ-որ հիվանդություններ։ Ահա, ճիշտ ես լսել, Հայկ ջան, իրոք այդ ձև բան կա, բայց մենք ասենք չենք զբաղվում այդ հիվանդություն բուժելով, մեր մոտ սպորտային վիճակ է, մենք զբաղվում ենք միայն սպորտով։ Հասկաց։ Հա, դրա համար ասենք մասնագետի, մեզ մասնագետ է պետք էլի, բայց ասենք որ ձին բուժում է, դա միանշանակ ճիշտ է։ Իսկ ընդհանրապես պարապմունքների հաճախականությունը ինչքան պետք է լինի, որ սովորես նորմալ ձի քշել։ Հայկ ջան, հաճախականությունը պետք է այնքան հաճախ, այնքան լավ ցանկալի է։ Այսինքն եթե ամենօրը լինի, կարելի է ամենօր կարելի է, այո, կարելի է եւ ցանկալի է, եթե ուզում ես լուրջ սովորել, ասենք ձիավարություն, ցանկալի է հաճախական լինել։ Մենք արդեն լողացրեցինք շունիկին, հիմա պետք է չորացնենք, սանրենք, որպեսզի չմրսի ու բերենք իր սիրուն տեսքի, չէ՞։ Այո, օրինակ հիմա ինքը փոքր է, բայց երբ որ մեջներ են բերում, ինչպես է իրենց լողացնում։ Էլի ո՞նց է։ Այո, մենք ունենք հարմարություններ նաև մեջների լողացնելու համար, տարբեր ցեղատեսակի շներ կան, կարճամարծ, կա երկարամաս ցեղատեսակներ։ Մեզ մոտ եթե երկարամազ են, պարտադիր լավ սաներվում են, որպեսզի ավելորդ մազերը թափվեն, խճճվածությունը վերանա։ Եվ ավելի հեշտ լինի խնամքը տանը։ Եթե որ եկա, տեսա այնտեղ վարժացման ուղակներ ու նման բաներ շների համար օգտագործվում է, չէ՞։ Իսկ ինչպես է արվում, ես ինքս շատ կուզեմ տեսնել։ Անպայման կտեսնեք, մեզ մոտ գործում է նաև կինոլոգիական կենտրոն, Ամիրա ակումբը, որտեղ կատարվում են վարժություններ, այսինքն մենք մեզ գործում է դպրոց, մանկապարտեզ, Եվ կենթանիները ունեն հնարավորություն այստեղ սովորելու որոշակի բաներ, այսինքն խելացի դառնան, սպորտով զբաղվեն կամ սոցիալիզացվեն, որպեսզի կարողանան մյուս շնիկների հետ շփվել, թե որ իրենց մտնոլորտը, իրենց առօրյա կյանքը պետք է առնչվի իրենց նմանների հետ։ Ես կարամ բաբշե մարտիշ դառնամ, եթե ընդհանրապես քշել չգիտեմ։ Դրա համար պետքա երկար ճանապարհ անցնես, Հայկ ջան, պետքա սովորես։ Դու մեր ժամանակ անական մարզիչ աշխատում որպես։ Ես մարզիչ աշխատում եմ արդեն մոտավորապես մի 4-5 տարի, բայց ասենք դրանից առաջ ես սպորտսմեն եմ եղել առը։ Ես 30 տարի արդեն դիասպորտի մեջ եմ։ Ու 30 տարի, իսկ ինչ-որ հաջողությունների հասել եք։ Հա, եղել է եւ հասել ենք եւ բարձվել ենք։
Հաստորեն կենտրոնինքից նաև կա խանութ սրավ, որտեղ վաճառվում է ամեն ինչ, հագուստ, սնունդ, պարագաներ հետաքրքիր, աքսեսուարներ, մի խոսքով, եթե դուք ունեք կենդանիներ և ուզում եք իրենց լավ, թիթիզ բաներ գնել, եկեք էստեղ։ Ձեզ մի գաղտնիք ասեմ, աշխատանք ընտրելիս կարելի է մի փոքր խորամանկության դիմել և ընտրել այնպիսի գործ, որի ժամանակ կարելի է և հաճույք ստանալ և շատ դրական լիցքեր։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ բացահայտելու նոր մասնագիտություններ։ Գնացինք խանդուխտի հետ։ Դե ինչ, շնորհակալ եմ ձեզ, հանձնում եմ համազգեստը, հուսով առաջիկայում ես էլ շունք ունենամ ու էլի շատ շուտ ավելի հաճախ կհանդիպենք, շնորհակալ եմ, հիմանապես։ Շատ հաճելի է ձեզ այսօր աշխատել, նորեն համեցեք, մենք միշտ պատրաստ ենք ձեզ ընդունել։ Շնորհակալ եմ, ստեսություն։ Ձեզ։